պատգամավոր իմ քալից, որը վերջերս հայտներ դարձրել նրանով, որ քվեաթերթիկը նկարել էր, գիտեք, կարծես թե դատավորի քվեարկության ժամանակ, ամբիոնից հակադարձելով ձեզ, որ այսինքն ռեյտինգային հանում եք, ասաց, որ այս համամասնական ցուցակով այստեղ պետք է քաղաքական գործիչներ կան եւ այլն, այսինքն ինչպես եք սա գնահատում, այսինքն ըստ էության հակադարձում է ձեզ, որ դուք ասում եք գալու են այստեղ ձեր խոսքերով հերթական ու սապարկեր եւ այլն, այսինքն Իշխանությունը տեսա, որ Շուշին հանձնելուց հետո ֆրակցիայից 5 մարդ դուրս եկավ։ Մեծ մասը դրանք ռեյտինգային ընտրակարգով ընտրված մարդիկ էին, ովքեր ունեն շրջապատ, իրենց շրջապատում հարգում սիրում են, ունեն համայնքներ, որտեղից ընտրվել են եւ մարդկանց աչքերի մեջ նայելու խնդիր ունեն։ Իրենք հիմա բերում են մի ընտրակարգ, որով առաջին համարը, այսինքն ժողովուրդը ընտրում է վարչապետ, Վարչապետը նշանակում է պատգամավորներ, իր դասընկերներին, ընկերներին, լրագրողներին, մոտ աշխատած, կապ չունի, նշանակում է, հա նշանակում է իրենց պատգամավորներ, մինչդեռ սահմանադրական իրավունքի համատեքստում, մենք պետք է ընտրեինք խորհրդան ընտրել վարչապետ, այսինքն իրանք ընդհակառակ ճանապարհով են գնում, ինչու են անում սա, որ ասենք վաղը մյուս օրը Ստեփանակերտն էլ հանձնեն, մի մարդ դուրս չգա իրանց ֆրակցիայից, բոլորը լուր մունջ, նայեն, բանի, իմաստուն առաջնորդի դեմքին։ Եվ երբ որ մարդը ռեյտինգային ընտրակարգով էր ընտրված, ոչ թե փողբաժանելով, փողբաժանելով, բան հանում ենք այդ արանքից, դա մենք դրա դեմ մենք միշտ ենք կռիվ տվել, ոչ թե հանցագործ ես հիմիս ճանապարհով, այլ ոնց որ այս խորհրդանը ձևավորվելա, նայեք, այս ամբիոնից բոլոր ելույթները միտված էին նրան, որ այս խորհրդանը լեգիտիմ չի, որտեղ իրանք քննադատում են ընտրակարգը, որով որ իրանք բոլորը ընտրվել են, մինչդեռ բոլոր իրանց զեկույցներում եւ բոլոր ելույթներում ինչ հիմա ասվելա, որ սա ամենալեգիտիմ խորհրդանն է աշխարհի, ժողովրդավարության բաստիոնն է։ Հիմա գնամ առաջ, հիմա տեսեք ինչ են անում, իրանք ուզում են, որ որևէ մեկը որևէ տեղից չընտրվի, այլ ուղղակի կուսակցության ղեկավարի բարի կամքի շնորհիվ հայտնված լինի ցուցակի այս կամ այն համարներում, եւ հիմա իրանց մոտ այդ պրոցեսն է գնում։ Հիմա ինչու են հենց հիմա բերել, որովհետեւ նրանք, ովքեր որ ռեյտինգայինով էին ընտրվել, եթե շուտ անեն, եթե ուշ անեն, ցուցակում իրաց տեղերը իմանան, այդ մարդիկ չէին քվեարկել եւ տապալվելու էր այս քվեարկությունը։ Այնes մարդկանց խոսք են տվել, որ ամենից դեր համար լավ կլինի քվեարկեք մի հատ այս հայտարարությունը ընդունենք, հետո որ ցուցակ գրեն, այդ մարդկանց մի մասը մնալու է օդում։ Հիմա շարունակեմ, շարունակ, էլի փաստարկներ կա։ Մյուս փաստարկ, ինչ են ասում, իրանք ասում են, ժողովուրդ ջան, երբ որ ես թողնում եմ, որ դու որոշես ով ա պատգամավոր, դու հանցագործներս բերում խորհրդարան, այսինքն սա տեքստ է, որ ժողովրդին ասում են, մարդիկ մեր ժողովրդին ասում են, այս ժողովուրդը հանցագործներ ա ընտրում, հիմա էլի գնանք առաջ, ինչ են իրանք ասում, իրանք ասում են, ժողովուրդ դու գործ չունես, արի մեր թերթիկը վերցրու, քցի քվեատուփի մեջ, գործ չունես, մենք կորոշենք ով կդառնա պատգամավոր, սա մասնակցային ժողովրդավարության հերանիցելու ճանապարհ է, մյուսը այս ընտրակարգով ինչ են անում, ըստ էության իրանք ուզում են կռիվը դարձնել Նիկոլ Փաշինյանի եւ նախկին իշխանության միջեւ, այն ինչ է Նիկոլ Փաշինյանի երազանքն աղել միշտ, այսինքն դրա ասում են գաղափարներ, բան հիմա ամբիոնից ինչ են խոսում, նոր ասում է գաղափարական բան կլինի, դեբատներ կլինեն, բան այդ ո՞ն է գաղափարականը, գայլերը եւ գայլխեղտները, գիտած առաջնորդ արդեն գնացել մարզեր, ասում է գայլերը գայլխեղտները, իրանք էստեղից խոսում են, որ գաղափարներ ա ներկայացնելու, դի գաղափար դուք ունենաք, որ գաղափարը ներկայացնեք, դուք ի՞նչ գաղափար կարող եք ներկայացնել, որ գաղափարը իրանք կարող են ներկայացնել, հիմա այս քայլով առանց ընդդիմության խորհրդանում օրենսգիրք փոխելը ընտրական ի սկզբանե ընտրությունների լեգիտիմությունը դնում է կասկածի տակ, դանից բխող բոլոր տեսակի հետևանքներով, լավ, մասնակցությունը ինչպես ցուցանիշ է սպարագայում կարող է լինել, ես կարծում եմ, որ սա նաև արվում է, շատ փաստարկներ կա, թե ինչու արվում, նաև արվում է նրա համար, որ մասնակցությունը նվազի, որովհետև երբ որ մասնակցությունը նվազում է, պատկերացնենք 1.200.000-ի մեջ, եթե Նիկոլ Փաշինյանը տանում է 300.000 ձայն, դա մի տոկոս է, եթե տանում է 1.000.000 ձայնից 300.000, դա 1 տոկոս է, հետաբար իրանց պետքա, որ մոտիվացիա չլինի ընտրություններին գնալու, այդ որ հարցումներին հղում են անում, ինչի՞ չեն հղում անում, որ 47% ասում է չենք որոշել ու չենք գնալու ընտրության, հետաբար իրանց պետքա, որ քիչ մասնակցություն լինի, ռեյտինգային ընտրակարգով ժողովուրդը իրավունք է ստանում քաղաքական էլիտա ձևավորելու, այսինքն երկրում առաջադրվել է նախորդ անգամ 1500 թեկնածու, այս անգամ քանի որ բազմաթիվ ուժեր են գրանցվել, մոտ 2000 թեկնածու էր առաջադրվելու, ես սկսելու են այդ մարդիկ իրանց ընտրաշավը անել, եւ եթե մեկը կհաղթեր այդ տարածքում, կընտրվեր, կգալ խորհրդարան, նոր արում կլիներ քաղաքականության մեջ, իրանք ըստ էության քաղաքական ցիկլը փակում են, չեն թողնում որ որևէ ձեով նոր ուժեր մասնակցեն,
nor martik nergraven, iev kusaktsapetere aispes kochvats, onsor irans mota, voroshen te vordega linelu. Iev heto el asen du mandatat dis gna, hetevitsat kga es inche, en mekis kgna en inche. Miat gnatsek irans 44 hokin, entrvatsa ratingayin entrakarkov. Tog asen, vorina oknel hantsagorts ashkhare, vor entrvela, vorna phogh bajane vor entrvela. Vorna banarel alur pesok bajane vor întrebe. La mea ați scăpat cât 44 kine, vom să ne întrebe. Tu cum ai să vorbești de electricitate? Miște astfel, vor să hortana, mi-a legitim hortana, ușat normal. De astfel, pe bugete, imagine, că chiar am donit nici bani, astfel, meng întrebe, link arată vor întrebe, imagine, tocmai. Ce Pogenan pogbajanov in brnen. Yete pogbajanov kare pogbajanel asel es ich kusaktsyan entri, anpayman chi asi es inch anzin entri. Anar. Et ich primitiv pogbajanov.